Բարի երեկո, դուք դիտում եք հորիզոնը։ Օլիմպիական խաղերի ոսկե արծաթե բրոնզե մեդալակիր աշխարհի քառակի Եվրոպայի 7-ակի չեմպիոն Արթուր Ալեքսանյանը դուրս է եկել Փարիզ 2024-ի եզրափակիչ։ Կիսաեզրափակչում 32-ամյա գյումրեցին Բիշը մրցել է աշխարհի գործող չեմպիոն կուբացի Գաբրիել Ռոսիլիոյի դեմ և համառ պայքարում հաղթել է 5-3 հաշվով։ Ի դեպ, սա ռևանշ գոտե մարտել աշխարհի առաջնության եզրափակչում Արթուրը վերջին վարկյաններին պարտվել էր հենց այս ըմբիշին։ Այսպիսով Արթուր Ալեքսանյանը կարիերայում 3-րդ անգամ դուրս եկավ օլիմպիական խաղերի եզրափակիչ և վաղը օգոստոսի 7-ին պայքարի կրկնակի չեմպիոն դառնալու համար։ Մեր մյուս ըմբիշը Մալխաս Սամոյանը պարտվել է կիսաեզրափակչում և վաղը պայքարի բրոնզե մեդալի համար։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գուրգեն Արսենյանը պատգամավորական մանդատը վայր է դրել և հրաժարականի դիմում է ներկայացրել։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համաձայն, եթե հրաժարականի հրապարակումից մեկ շաբաթվա ընթացքում պատգամավորը գրավոր դիմումով հետ է վերցնում իր դիմումը, ապա ազգային ժողովի նախագահը այդ մասին հանդես է գալիս հայտարարությամբ, եթե հետ չի վերցնում հրաժարականի դիմումը, ապա ներալի ազորությունների դադարեցման մասին կազմվում է հարցանագրություն, որը ստորագրում և հրապարակում է ազգային ժողովի նախագահը։ Հարցանագրության հրապարակման պահից հրաժարականը համարվում է ընդունված։ Պետական եկամուտների կոմիտեն բացահայտել է 3 կիլոգրամ քաշով կոկային տեսակի թմրամիջոցի մաքսանենգության դեպք մանրամասները մեր գործընկերների տեսանյութում։ Պետական եկամուտների կոմիտեն շարունակում է պայքարը թմրամիջոցների մաքսանենգության և դրանց ապօրինի շրջանառության դեմ։ Օրերս ՊԵԿ էլեկտրոնային առևտրի և օդային տրանսպորտով իրականացվող փոխադրումների վարչության աշխատակիցները մաքսային հսկողության են ենթարկել Դոմինիկյան Հանրապետությունից, տարանցիկ չվերթով Հայաստանի Հանրապետություն ժամանած Դոմինիկյան Հանրապետության քաղաքացի ՄՀ-ին, վերջինիս ճամպրուկը և ձեռքի ուղեբեռը։ Մաքսային զնման արդյունքում քաղաքացու ճամպրուկում գտնվող տեսախցիկի պատյանի կարված կողային հատվածներից և դյուրակիր համակարգչի պատյանի կարված հատվածից հայտնաբերվել է 3 կիլոգրամ ընդհանուր քաշով 3 փաթեթ կոկային տեսակի թմրամիջոցի պարունակությամբ։ Կազմված նյութերը փոխանցվել են ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչություն, որտեղ մաքսանենգության դեպքի վերաբերյալ կազմվել է արձանագրություն և կայացվել ձերբակալության մասին որոշում։ Նախապատրաստված նյութերը և ձերբակալված անձը ներկայացվել են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 393-րդ և 399-րդ հոդվածների հատկանիշներով հարուցված քրեական վարույթի շրջանակում դատարանի որոշման հիման վրա քաղաքացի ՄՀ-ն կալանավորվել է։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ձեռքբերված տեղեկությունների համաձայն Հայաստանի Հանրապետությունը տվյալ պարագայում հանդիսանում էր տարանցիկ երկիր և կոկային տեսակի թմրամիջոցի իրացման վայրը հանդիսանում էր Թուրքիայի Հանրապետությունը։ Մասնակից անձանց շրջանակը պարզելու նպատակով շարունակվում են օպերատիվ հետախուզական միջոցառումները։ Արդյունքների դեպքում հանրությանը կտեղեկացվի լրացուցիչ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Բաքվում քննադատել են Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվոկ Լարի վերջին հայտարարությունները։ Իհեսնենք, ժամնյուս պարբերականին թված հարցազրույցում նա նշել էր, որ Ադրբեջանի իշխանությունները պարտավոր են երաշխավորել Արցախահայերի վերադարձը հայրենիք։ Թեման շարունակենք Արտյոմ Երկանյան հետ, Արտյոմ, ենթադրելով Ադրբեջանի այս արձագանքից, հասկանանք, որ ինչ-որ նոր բան է ասել Կլարը։ Հիշեցնեմ, ժամնյուսին տված հարցազրույցում Տոյվո Կլարը ոչ միայն հաստատել է, որ Ադրբեջանը ունի պարտավորություն Արցախահայերի վերադարձնելու, այլ նաև դրա մեխանիզմների մասին է խոսել։ Նա հայտարարել է, որ Ադրբեջանը պարտավոր է ուղիղ բանակցությունների մեջ մտնել Արցախահայերի հետ և ապահովել նրանց անվտանգ և արժանապատիվ վերադարձը հայրենիք, և Արցախահայերին անվանել է բնիկ ժողովուրդ։ Եվս մի կարևոր հանգամանք, որը կարծում եմ իսկ ավելի կարևոր է։ Տոյվո Կլարը կոչ է անում ոչ մի դեպքում զուգահեռ չանցկացնել Արցախի հայերի վերադարձի հարցը այն ադրբեջանցիների և հայերի վերադարձի հետ, ովքեր ցանկանում են վերադառնալ Ադրբեջան
ու Հայաստան եւ լքել են այդ հանրապետությունները անցած դարում։ Նա ասել է, որ առաջին դեպքում Արցախ հայերի դեպքում խոսքը Ադրբեջանի ստանձնած պարտավորության մասին է, իսկ մյուս դեպքում, երբ ադրբեջանցիները ցանկանում են վերադառնալ Հայաստան կամ Բաքուն ու Քիրովաբադը լքած հայերը ցանկանում են վերադառնալ հայրենիք, դա արդեն մի հարց է, որը կարող է իր լուծումը գտնել հայ-ադրբեջանական խնդրի կարգավորման արդյունքում։ Եվ խառնել այս երկու հարցերը ոչ մի դեպքում չի կարելի, ընդգծում է Տոևո Կլարը։ Նշեմ, որ եվրոպացի պաշտոնյաները երբեք, որքան ես հիշում եմ, այդքան հստակ չեն արտահայտվել այս հարցի վերաբերյալ։ Եվ Բաքվում բնական է զայրացած են, բայց ինչն է հայտարքի, նրանք փորձում են ներկայացնել Տոևո Կլարին որպես Եվրամիության նախկին ներկայացուցիչ, մի բան, ինչը իրականությանը չի համապատասխանում։ Իսկապես մոտենում է ավարտին Տոևո Կլարի լիազորությունների ժամկետը, եւ անգամ հայտնի է, որ շուտով նա նոր պաշտոն է ստանձնելու, կնշանակվի Ուզբեկստանում Եվրամիության դեսպան, բայց մինչ օրս նա դեռ Եվրամիության ներկայացուցիչն է եւ կմնա այդ պաշտոնում առնվազն մինչև սեպտեմբերի 1-ը։ Այսինքն նրա ասած յուրաքանչյուր բառը պետք է եւ պարտավոր ենք ընկալել որպես Եվրամիության պաշտոնական տեսակետ։ Արդյոք Կլարը ասածը ավելի գլոբալ իմաստով ի՞նչ է նշանակում։ Դե ինչպես ասացի, եթե դա պաշտոնական տեսակետն է Եվրամիության, ուրեմն կասկած չկա, որ նա այս հարցազրույցը տալուց առաջ համաձայնեցրել է այդ հայտարարությունների շեշտադրումները, բայց տարօրինակ այն է, որ միայն հիմա է Կլարը այդ մասին խոսում, երբ արդեն հաշվար շաբաթներ են մնում մինչև իր լիազորությունների ավարտը։ Այդ դա հաշվի առնելով երկու միտք է գլխից գալիս։ Հա, մի կողմից Բրյուսելը դրանով զգուշացնում է Ադրբեջանին, դրան այսպես մեսիջ է ուղարկում, մյուս կողմից վախենում է Ադրբեջանից տեղ թողնելով հետադարձի։ Այսինքն, եթե պետք լինի, վաղը մեսօր կարող են ասել, դե դա մի մարդու կարծիք էր, որը այլևս չի որոշում Եվրամիության տարածաշրջանային քաղաքականությունը։ Մյուս կողմից սա կարող է նաև ազդակ լինել ուղված Երևանին, առայն որ եթե Հայաստանը որոշի բանակցությունների օրակարգ վերադարձնել Արցախահայերի վերադարձի հարցը, եվրոպական կառույցները, միջազգային հանրությունը Հայաստանին այս հարցում կսատարի։ Մասնավորապես այդպիսի կարծիքի արտահայտել Հայաստանի նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը։ Իսկ Բաքուն ինչպես է արձագանքել։ Դե բնական է, խիստ քննադատել են, հայտարարությամբ են հանդես եկել արտգործնախարարությունը եւ արևմտյան Ադրբեջանի համայնք կոչվող կազմակերպությունը։ Այդ կազմակերպությունը որակել է Տոևո Կլարի հայտարարությունները որպես ռասիզմի եւ խտրականության դրսեւորումներ, ու սպասելի է արտգործնախարարության հայտարարությունը եւս հետաքրքիր է, բացի այն, որ համարում են ոչ օբյեկտիվ եւ լիազորությունների սահմաններից դուրս Կլարի հայտարարությունը, համարում են, որ նրա խոսքերը հերթական հարվածն են հասցնում Եվրամիության միջազգային համբավին։ Ընդգծում են, թե իբր Հայաստանը պարտավորություն ունի ադրբեջանցիներին Հայաստան վերադարձնելու։ Խոսքը այն ադրբեջանցիների ժառանգների մասին են, ովքեր որոշել էին լքել Հայաստանը անցած դարի 20-ական, 40-ական ու 80-ական թվականների։ Մի բան, ինչը Կլարը հստակ հերքել է, այդպիսի պարտավորություն Հայաստանը չունի ի տարբերություն Ադրբեջանի։ Արտգործնախարարության հայտարարության մեջ երկու ևս կարևոր շեշտադրում եմ նկատել։ Առաջինը մեջբերեմ բառացիորեն. հայերը մտադիր չեն վերադառնալ Ադրբեջան։ Որտեղից իրենց այդպիսի տեղեկություն, ով է իրենց նման բան ասել, մի բան, ինչը իրականության իհարկե չի համապատասխում։ Եվ երկրորդը, ադրբեջանական կողմը պատրաստ է հարգել Ադրբեջան վերադառնալու միայն այն հայերի, հայկական ցակում ունեցող քաղաքացիների իրավունքը, ովքեր հարգում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Սա ևս անտրամաբանական է եւ հակասում է ոչ միայն Ադրբեջանի ստանձնած պարտավորություններին, այլ նաեւ բոլոր միջազգային կանոններին։ Շնորհակալություն արդյոք։ Ռուսաստանը աջակցում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին, հայտարարել է Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուն Ադրբեջանի նախագահ Ալիևի հետ հանդիպմանը։ Շոյգուն ընդգծել է Մոսկվայի եւ Բաքվի հարաբերությունների հաջող զարգացումը տարածաշրջանային անվտանգության, ռազմատեխնիկական, տրանսպորտային եւ տնտեսական ոլորտներում։ Իր հերթին Ալիևը նշել է, որ Ադրբեջանի եւ Ռուսաստանի հարաբերությունները օրինակ են հարևան պետությունների համար եւ դա գնահատել է որպես անվտանգության կարևոր գործոն Հարավային Կովկասում։
Մերձավոր արևելյան տարածաշրջանը նոր զարգացումների փուլում է Իրանը Հունգարիայի միջոցով հարձակման մասին ուղերձ է փոխանցել Իսրայելին։ Իրանական հարձակումից պաշտպանվելու համար Իսրայելում բունկեր են պատրաստել վարչապետի համար, այս ընթացքում էլ աշխարհի տարբեր երկրներ և կառույցներ իրենց մտահոգություններն են հայտնում տարածաշրջանում տեղ ունեցող զարգացումների շուրջ, ինչպես նաև կոչ անում կողմերին թուլացնել լարվածությունը։ Մերձավոր արևելքում ճգնաժամային իրավիճակը սրման եզրին է։ Այսպիսի կարծիք է հայտնել Հունգարիայի արտաքին գործերի նախարարը Իրանի և Իսրայելի իր պաշտոնակիցների հետ հեռախոսազրույցից հետո։ Եթե մերձավոր արևելյան ներկայիս ճգնաժամը տարածվի մեկ այլ երկիր, այնտեղ կանգ չի առնի։ Այդ դեպքում հակամարտությունը հեշտությամբ կարող է վերաճել տարածաշրջանային պատերազմի, որը կարող է վտանգ ներկայացնել ամբողջ գլոբալ անվտանգությանը։ Պաշտոնյան նաև կոչ արել միջազգային հանրությանը կենտրոնանալ էսկալացիայի կանխարգելման վրա։ Իրանի արտգործնախարարի պաշտոնակատար Ալի Բաղերի քանին էլ ընդգծելով տարածաշրջանում կայունության և անվտանգության պահպանման կարևորությունը, դատապարտել է Իսրայելի կողմից միջազգային իրավունքի խախտումները, ընդգծել Իրանի օրինական իրավունքը պաշտպանելու իր անվտանգությունը, ազգային ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը։ Իր հերթին Իսրայելի արտաքին գործերի նախարար Իսրայել Կացը հայտարարել է, որ Իրանը հարձակման մասին ուղերձ է փոխանցել Հունգարիայի միջոցով։ Նախարարն ասել է, որ աշխարհը պետք է պատժի Իրանին ագրեսիվ ցանկացած գործողության համար։ Ի դեպ, Իրանի իշխանությունները հայտարարել են, որ փակում են երկրի կենտրոնական, արևմտյան և հյուսիսարևմտյան շրջանների օդային տարածքի զգալի մասը։ Իրանը նախազգուշացրել է ավիաընկերություններին Թեհրանի տարածքում GPS-ի սպասվող խափանումների մասին և հորդորել երկրի արևմտյան, հարավարևմտյան, հարավային և կենտրոնական շրջաններով թռչող ինքնաթիռներին այլ ընտրանքային ուղիներ գտնել։ Այս ընթացքում աշխարհի մի շարք երկրներ և կառույցներ լարվածությունը թուլացնելու կոչեր են անում։ ԱՄՆ պետքարտուղարի կարծիքով դա պետք է անեն մերձավոր արևելքի բոլոր երկրները։ Մենք գրեթե շուրջօրյա ինտենսիվ դիվանագիտական ներգրավվածության մեջ ենք։ Պարզ ուղեր ցղելու համար բոլոր կողմերը պետք է զերծ մնան էսկալացիայից։ Բոլոր կողմերը պետք է քայլեր ձեռնարկեն լարվածությունը թուլացնելու համար։ Էսկալացիան ոչ մեկի շահերից չի բխում։ Դա կանգեցնի միայն ավելի շատ հակամարտությունների, ավելի շատ բռնությունների, ավելի շատ անապահովության։ Բլինքենի խոսքով իրավիճակի սրումից խուսափելու համար Գազայի հատվածում պետք է հասնել հրադադարին։ Անդրադառնալով հնարավոր համաձայնությանը, պետքարտուղարն ընդգծել է, որ կարևոր որը որ բոլոր կողմերը ճիշտ ընտրություն կատարեն։ Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելն էլ հայտարարել է, որ մերձարևելյան տարածաշրջանը անհայտ չափերի պատերազմի շեմին է։ Մերձավոր արևելքում լարվածությունը շարունակում է սրվել, այն հասցնելով անհայտ մասշտաբի պատերազմի եզրին։ Մենք բոլորս պետք է կանխենք եւս մեկ աղետ։ Հետագա ուղին հիմնականում կոնսենսուսային է՝ հրադադար Գազայում, անմիջապես։ Մեծյոթնյակի երկրների արտաքին գործերի նախարարներն իրենց հերթին կոչ են արել բոլոր ներգրաված կողմերին ձեռնպահ մնալ պատասխան բռնությունների ներկայիս գործնարաշրջանը շարունակելուց և կառուցողական կերպով մասնակցել լարվածության նվազեցմանը։ Իրանի հնարավոր հարձակման սպասումով Իսրայելում բունկեր են պատրաստել վարչապետ Բենյամին Նեթանյահուի համար։ Իսրայելի հետախուզական ծառայությունների պատրաստած ծորգետնյա բունկերը նախատեսված է մի քանի հարյուր մարդու համար։ Այն Երուսաղեմում է, ունի աշխատասենյակներ, բնակելի տարածքներ, պաշտպանության նախարարության հետ կապի կենտրոն։ Բունկերը պաշտպանված է հրթիռային հարձակումներից։ Մերձավոր արևելքում իրավիճակի սրման ֆոնին հրթիռակոծության է ենթարկվել Իրանում Ալ-Ասադ ավիաբազան, որտեղ տեղակայված են ամերիկյան ուժերը։ Հարձակման մանրամասները չեն հաղորդվում, հավանական զոհերի, վիրավորների և ավերածությունների մասին ևս դեռ տեղեկություններ չկան։ Ռոյթերզը վկայակոչելով ամերիկացի պաշտոնյաներին փոխանցում է, որ առնվազն 5 ամերիկացի զինվորական է վիրավորվել։ Իրաքյան ԶԼՄ-ներն էլ հղում անելով իրենց աղբյուրներին գրել են, որ ավիաբազայի ուղղությամբ արձակվել է 2 կատյուշա հրթիռ, որոնք ընկել են ռազմակայանի ներսում։ Պենտագոնը հաստատել է ավիաբազայի վրա հարձակումը։ Կառույցի ղեկավար Լոյդ Օստինը և Իսրայելի պաշտպանության նախարար Յոավ Գալանտը հեռախոսազրույցի ընթացքում ընդգծել են, որ հարձակումը վտանգավոր էսկալացիա է և ցույց է տալիս Իրանի ապակայունացնող դերը տարածաշրջանում։ Այս ամենին զուգահեռ ԱՄՆ կենտրոնական հրամանատարությունը հայտարարել է, որ մեկ օրում ոչնչացրել են Յեմենի Անսար Ալլա շարժման Հութի ապստամների 4 անօթաչու թռչող սարքեր։ Բացի այդ, ԱՄՆ զինվորականները խոցել են Հութիների հականավային բալիստիկ հրթիռ Կարմիր ծովի երկնքում։ Հաղորդվում է, որ ԱՄՆ ուժերը հայտնաբերելով թիրախները որոշել են, որ դրանք սպառնալիք են հանդիսանում տարածաշրջանում ԱՄՆ ռազմածովային ուժերի և առևտրային նավերի համար։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Հորիզոնի այս թողարկումը ավարտվեց, դադարից հետո եթերիք շարունակի հեռանկարը։